Artes հարգելինքներ, ես Մայիս Մարկարյանն եմ, Microsoft Excel Online դասընթացներ Facebook-յան էջի админն ու այդ ծրագրի թրեյները։ Սա 2015 թվականի մեր առաջին հանդիպումն է, եւ ես հուսով եմ, որ մեր հետագա աշխատանքը այս տեսողակի պես օգտակար է լինելու ձեզ համար։ Իսկ ինչի մասին ենք այսօր խոսելու, այն մասին, թե ինչպես կարելի է ընդլայնել պայմանական ֆորմատավորման հնարավորությունները։ Ահա մեր առջև Աղուսյակ է, որն ունի այսպիսի միսյուն՝ Պոլ։ Սյան մեջ կան լրացված Ժ և Մ տառերը ռուսերեն լեզվով, որոնք նշանակում են ժենսկի և մուրսկոյ։ Եկեք կարմիր գույնով ներկենք բոլոր այն բանդակները, որտեղ կա Մ տառը, այդպիսով առանձնացնելով տղամարդկանց։ Ընտրենք բեսյունը, անցնենք conditional formatting և ընտրենք այս գործիքը equal to, M տառն եմ դնում, ընտրում եմ բոսոր կարմիր գույն և OK։ Ինչ կատարվեց, կատարվեց այն, որ B սյան մեջ M պարունակությամբ բանդակները ներկվեցին կարմիր գույնով, իսկ այդ պայմանին չվավարարող Ժ պարունակությամբ բանդակները մնացին սպիտակ, չենթարկվելով պայմանական ֆորմատավորման պայմանով տրված գույնին։ Մեր դասընթացների ժամանակ շատ հետաքրքիր մի հարց տրվեց մեր ուսանողներից մեկի կողմից, նա հարցնում էր, չի կարելի անել արդյոք այնպես, որ պայմանին բավարարելու դեպքում ներկվի ոչ միայն սյան կոնկրետ վանդակը, այլ ներկվի այդ վանդակի ամբողջ տողը, այդպիսով ավելի ինֆորմատիվ դարձնելով մեր աղուսյակը։ Պատասխան, իհարկե կարելի է, և դա հիմա մենք կանենք։ Քանի որ ներկվելու են ներկման ենթակայի ցանկացած վանդակ, կախված նրանից դա բավարարելու է մեր կողմից տրվող պայմանին թե ոչ, ես նախապես կընտրեմ մեր աղուսյակը ամբողջությամբ, բացառությամբ շապիկների, ահա, ընտրեցի, և եկեք կանաչ գույնով ներկենք բոլոր այն վանդակները, բոլոր այն տողերը, որոնց համար տվյալ տողում կա Ժ, Ժ պարունակությամբ վանդակ։ Ավելի պարզ ասած, ներկում ենք բոլոր այն տողերը, որտեղ աշխատակիցները իգական սեռի ներկայացուցիչներ են։ Անցնենք conditional formatting, new role, նոր կանոն, և ես կօգտագործեմ մուտքագրվող բանաձև իմ ցանկալի արդյունքին հասնելու համար։ Այստեղ կմուտքագրեմ այսպիսի մի արտահայտություն. B2-ը հավասար է, անցնեմ ռուսերեն ստեղնաշարի, J-ի, և ընտրեմ այս մուգ կանաչ գույնը, օքեյ, փաստացի ես ցանկանում եմ, որ կանաչ գույնով ներկվեն աղուսյակի ամբողջ տիրույթում բոլոր այն վանդակները, որոնց համար B2-ը հավասար է J-ի, օքեյ, և տեսնում ենք, որ ամբողջ աղուսյակը դարձավ կանաչ, ի՞նչն է սխալ, իրականում սխալ չկա, պարզապես Excel-ին ինչ ասել ենք, նա այն էլ արել է, չէ որ մենք արել էինք այսպես, նայենք մեր գրածը, փաստացի մենք ցանկացել էինք, որ աղուսյակի տիրույթում բոլոր այն վանդակները, որոնց համար B2-ը հավասար է J-ի, ներկվեն կանաչ գույնով, և իրոք աղուսյակի ցանկացած վանդակի համար B2-ը հավասար է J-ի, B2-ը այդպես էլ չի փոխվել։ Ինչ կարելի անել, որպեսզի հասնենք ցանկալի արդյունքին։ Իրականում փոքրիկ նրբություն կա այստեղ, անհրաժեշտ է այս բանաձևի մեջ ճնջել դոլարի երկրորդ նշանը, որը ֆիքսման գործառույթ է կատարում։ Սա արդեն ինչ կնշանակի։ Սա կնշանակի, որ ցանկացած վանդակի համար ստուգվում է ֆիքսված բեսյան և չֆիքսված տողի համապատասխանությունը J-ի։
պատկերավոր ասած, ավելի ճիշտ ավելի պարզ հիմա ներկայացնեմ, դիտարկենք մի քանի վանդակներ։ Օրինակ դիտարկենք C15 վանդակը, այս մենեջեր պարունակության վանդակը։ Քանի որ այլևս չկա 2-ի դիմացի դոլարի նշանը, ապա այդ 2-ը ենթակա է փոփոխման։ Հետևաբար C15 վանդակը կներկվի կանաչ գույնով, եթե B15 վանդակը հավասար է J-ի, եւ հակառակը C16 վանդակը չի ներկվի կանաչ գույնով, քանի որ B16-ը հավասար չէ J-ի, հավասար է M-ի։ Այսպես թիվը փոփոխվում է B1, B2, B3, B4, B5, B6 եւ այլն եւ այլն։ Որտեղ J-ը տողը ներկվելու է, որտեղ ոչ, ապա ոչ։ Անենք OK, մի հատ էլ OK եւ արդեն տեսնում ենք մեր ցանկալի արդյունքը։ Բոլոր այն տողերը, որոնց համար B2-ը, 4-ը, 7-ը, 10-ը եւ այլն հավասար են J-ի, ներկվել են։ Եվ բոլոր այն տողերը, որոնց համար B3-ը, 5-ը, 6-ը եւ այլն հավասար չեն J-ի, այդպես էլ չեն ենթարկվել պայմանական ֆորմատավորման։ Պարզապես Բեսյան M պարունակություն ունեցող վանդակները մնացել են կարմիր, քանի որ առաջինը հենց Բեսյան տիրույթի վրա ենք տեղադրել պայման, ահա երևում է, որ շիթում կա երկու պայման, մեկը օգտագործվում է ամբողջ աղյուսակի համար, իսկ մյուսը մենակ Բեսյան համար։ Այսպես մենք հասանք մեր արդյունքին, ցանկալի արդյունքին։ Հուսով եմ, որ այս օրինակը ձեզ համար օգտակար եղավ, հարգելի ընկերներ, շարունակեք հետևել Facebook-յան մեր էջին, այնտեղ կգտնեք հետաքրքիր շատ նյութեր, նույնը հորդորեք ձեր ընկերներին, այդպիսով կշահենք ինչպես մենք, այնպես էլ դուք, այնպես էլ ձեր ընկերները։ Շնորհակալություն եմ հայտնում ուշադրության համար, ընկերներ, մինչ նոր հանդիպում։